Բարև ձեզ, Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արգենտինայի Արևմտյան Հայաստանի Հանրապետության հյուպատոս դոկտոր Գիլերմո Գարամանյանի հարցազրույցը։ Արևմտյան Հայաստանի նախագահ Արմեն Աղաբրամյանը հանդիպում ունեցած է Զարե Սինանյանի հետ։ Ադրբեջան-Արցախյան հակամարտություն։ Արցախի հերհերքյուղը կշարունակե ապրիլ։ Արևմտյան Հայաստանի Գիլիկյո մեջ պատմական օճարի ֆաբրիկայի շենքը վերածված է թանգարանի։ Դերընդես հայ գազուներ ու քաղաքացիական դոներեն մեկը։ Աչակցինք Արևմտյան Հայաստանի հերուստադեսության։ Այսօր փետրվարի 14-ին Արգենտինայի ժամով ժամը 7-ին Արգենտինայի մեջ Արևմտյան Հայաստանի Հանրապետության հյուպատոս դոկտոր Գիլերմո Գարամանյանը գրգին հարցազրույց կունենա Էսպակյո Արմենիա ռադիոհաղորդման եթերին։ Շարունակելով իր աշխատանքը Արևմտյան Հայաստանի Հանրապետության դակնաբալի վիճակը եւ մոբիլիզացիա թեմայի շրջանակներուն։ Ուղիղ եթերով մեզ կարող եք միանալ հետևյալ հղումով։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Աղաբրամյան եւ Ֆրանսիայի հայկական գազմագերբություններու ներկայացուցիչները Փարիզի մեջ հանդիպած են Հայաստանի Հանրապետության Սպիրկի գործերու գլխավոր հանձնագետար Զարե Սինանյանի հետ։ Հանդիպման ընթացքին խոսած են Ֆրանսիայի եւ Հայաստանի միջև հարաբերությունների զարգացումներու մասին։ 1988 թվականի փետրվարի 12-ին Ստեփանագերդի, Մարտագերդի, Ասկերանի եւ Հաթրութի մեջ տեղի ունեցած կուսակցական դանդեսական ակտիվներու ժողովներու մասնագետները միանշանակորեն արդահայտված են Արցախում այր Հայաստանին վերամիավորելու օգտին։ Այդ հարցությամբ Կաջար գիտական կենտրոն ՀԳ նախակա դոցենտ Մհեր Հարությունյանը մասնավորապես նշած է 1988 թվականի փետրվարի առաջին 10-օրյակին Մոսկվայի մեջ Արցախի հերթական պատվիրակությունը նոր արակելություն իրականացուցած է, երբ հայտնի դարձավ, որ ադրբեջանական ԽՍՀ ղեկավարությունը սպառնալից քայլեր ցերնարգած է արցախահայության արդար ցայնը խլացնելու համար։ Նույնի ամփոխությամբ հասանելի է մեր գայքին։ Արցախի Հանրապետության Մարդունի շրջանի հերհեր համայնքը 578 բնակիչ ունի, անոնց զբաղվածության հիմնական ուղղությունը գյուղատնտեսությունն է, այս մասին ասաց է հերհեր համայնքի ղեկավար Արման Ալեքսանյանը։ Համայնքը 250 հեկտար տարածք վարելահող ունի, կան նաև անասնապահությամբ զբաղվողներ։ Մեծ եղջերավոր անասուններու գլխականակը վերջին դարիներուն որոշ չափ նվազած է։ Բնակչության շրջանին մեծ թիվ կգազմեն խաղողագործությամբ զբաղվողները, ասաց Ալեքսանյանը։ Անոր դեղեկացմամբ հերհերի մեջ տեղահանված 5 ընտանիք հաստատված է 33 բնակիչով։ Ազատ բնակավանդի մեջ մոտ 30 տուն կա, որոնք կոսմետիկ վերանորոգվել է յետք, սիրով կդրամատրեն տեղահանված այլ հայրենագիտներու։ Քյուղին մեջ կգործե նորակառույց համայնքային կենտրոն, որտեղ տեղակայված է նաև բժշկական կենտրոն, այն վերանորոգված է Թուֆենկյան բարեկորձական հիմնադրամի կողմէ։ Գիլիկյո Կիլիս քաղաքին մեջ գտնվող պատմական շենքը, որը համբավ ցերբերած է օճարի արդատությամբ, վերակառուցվել է յետքը զբոսաշրջության ժամանակ եղած է որպես թանգարան։ Թանգարանի շենքին մեջ արգայ են հնագիտության եւ ազգագրության բաժիններ, ինչպես նաեւ գտնվի բղինցի, բրոնզի, երկաթե թարերը, հռոմեական եւ բյուզանդական ժամանակաշրջաններեն մնացած բազմաթիվ արտեֆակտներ։ Այժմ այդ հավաքածուին ավելցած են օճարի արդատության դարբեր փուլերը պատկերող անիմացիաներ։ 1880-ականներուն կառուցված շենքը, որը Քիլիսի մեծ ցիթայուղի եւ օճարի ամենամեծ գործարանն էր, ծառայած է մինչեւ 1960 թվականը։ Հետագա դարիներուն տեխնոլոգիայի զարգացման հետևանքով հայտնված է փախտիկը մահաճույքին։ Դերընդես հայ գազուներու քաղաքացիական դոներեն մեկը, անվանումը ցակած է ադրընտես բարերեն։ Բարացիորեն կնշանակե գրագախո դի մեջ հայկական հոգևորավանդության համացայն օրեգա մարվի սիրահարներու եւ նորաբսակներու դոն։ Սովորության համացայն սկեսուրի նորահարսին ցույց կուտա գրագը եւ թրծնելով գրագի վրայով անոր գմակրե գպադրաստե մայրության, իսկ սիրահարները իրար հետ գրագի վրայով ցատկելով գսրփացնեն իրենց ցերը։ Դոնի նախորդող գիշերը երիտասարդները գուտեն աղի հացիկ, հույսով որ երազներուն մեջ կտեսնեն աբակա սիրածին։ Դոնը կնշվի հրոդեն, դոնի հովանավոր թիցերնեն վահակն քաչը եւ միհր բարեփարը։ Քրիստոնյացում են իդ երբ պայքարը գմղվեր ասկայինի, էթնիկ հայկականի թեմ, փորձած են արգիլեր նաև դրընդեսը, բայց կեները հաղթած են, և եկեղեցին ստիպված եղած է նոր բացադրություն հորինել։ Դոնը աղավաղված է, չենք գիտեր ինչու սկսավ նշվիլ փետրվարի 13-ին ու անվանագոչվեց դիարընթարաց։ Հետակայն արդեն արեմուտքի Վալենտինի օրվա թեմ պայքարելով ստեղծվեցավ Սուրբ Սարգսի դոնը, որը եւս կապ չունի իսկական հայկական մշակույթի հետ։ Հայգազունները չունին ոչ դիարընթարաճ, ոչ Սուրբ Սարգսի դոն, առավել եւս Վալենտինի դոն։
Հարկելի հայրենագիտներ, Արեմբդյան Հայաստանի Պետական Հերոստատեսությունը չի սպավ իր ինքնակովաստով։ Մեր տարիներու աշխատանքը նպատակ ունի բահբանելու եւ զարգացնելու մեր հայրենագիտներու մոտ հայրենիքի հետ կապը։ Պատմական այս շրջանին մեր բոլորիս բարձքն է նեցուկ կանգնիլ մեր ազգային բանջարդիրությանը։ Միասնապար հանդես գալ ընդ մեր արչև կանգնած մարդահրավերներուն եւ հասնիլ մեր արդար իրավունքներու հաստատման, որը ցավոք ժամանակագից միջազգային հարաբերություններու մեջ անդեսված է։ Մեր պայքարը հարադև է, պայցանոր հաղթանակը անգասելի։ Արեմադյան Հայաստանը կգնգալեցեր կորձունաչակցությունը այս թժվարին ճանապարին, որը պիտի անցնինք միասնապար։ Միասին կարող ենք ավելին։ Այսօրվա համար նախադեպած էինք այս կանը, հաջորդին թեզի կներկայացնենք Գուսան Աշոտի «Ախիմյար նուրե» ստեղծագործությունը։ Տեսահոլովակյան փողջական դարբերակը ներկայացված է Արեմդյան Հայաստանի Պետական Հերոստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։